Իրավապաշտպանները եւ քաղաքացիներն ընդճակեցիկների ու խախտումների բազմաթիվ դեպքերի մասին են ահազանգում վաղ առավոտից։ Իրավապաշտպանները ընդգծում են, որ հատկապես մտահոգիչ էին ուղղորդված եւ բաց քվեարկության դեպքերը։ Զինծառայողներին սպաները ստիպում են տարբեր ձևով, որպեսզի նրանք քվեարկեն իշխող քաղաքական ուժի համար։ Իշխող քաղաքական ուժի ներկայացուցիչներն են։ Խայտառակության ամենաբարձր կետն է։ Ըստ դիտորդի, Գորիսի և Խնձորեսկի ընտրատեղամասերում սպաները զինվորներին ուղղորդել են ընտրել երրորդ քվեաթերթիկը։ Եթե մեկը երկու սերդեր կարողանում ենք գրերենք, բայց բոլոր այսինքն զորքը գալիս է, թվերով մանա գալիս, իսկ մանա չի գալիս, չի էլ կարդում, մանա գալիս թվերով 3 համարին է հասնում, Այս տեղեկություններին անդրադարձել է Պաշտպանության նախարարությունը, նշել, որ ժամկետային զինծառայողներին քվեարկության համար խմբերով ընտրական տեղամասեր են տանում նրանց տեղաշարժը համակարգելու համար։ Կտրականապես արգելվում է զինծառայողների շրջանում նախընտրական քարոշչություն իրականացնելու որևէ տեխնացուի օգտին քվեարկելու ուղղորդելը։ Գրանցվել է նաև բազմաթիվ դեպքեր, որ հանձնաժողովի անդամները բացահայտ ուղղորդել են ընտրողներին, արձանագրվել է 1 քվեախցիկում 1-ից ավելի քաղաքացիների գտնվելու դեպքեր։ Վայքի ընտրատեղամասում լրագրողների հարցերից խուսափելով ցուցումներ էր տալիս Վայոց ձորի մարզպետը։ Իրավունք չունեք որպես դիտորդ մտնել ընտրատեղամաս, դուք էլ չեք քվեարկում։ Ճամբարակում էլ տեսախցիկները ֆիքսել են պատգամավոր Հայկ Սարգսյանին, որը դիտորդների պնդմամբ մտնում էր ընտրատեղամասեր եւ ուղղորդում ընտրական գործընթացը։ Օրվա ընթացքում Հայկ Սարգսյանը սոցցանցում քվեախցիկի ծարված լուսանկարեր տեղադրել, որի արդիվ ոստիկանությունում նյութեր են նախապատրաստվում։ Ընտրությունների վերահսկման կոմիտեի տվյալով իշխող ուժի ուղղորդմամբ ընդդիմադիրների ինտրական շտաբերում խուզարկություններ են կատարվել, տասնյակ մարդիկ բերման են ենթարկվել։ Որևէ բան չեն հայտնաբերել։ Որևէ բան չեն հայտնաբերել։ Այսինքն այդ բոլոր խուզարկությունները եղել են դատարկ։ Հիմա հարց է առաջանում. Այն զեկուցագրերը, որոնց հիման վրա այդ խուզարկությունները իրականացվել են, որոնց հիման վրա դատարան են մտել, դատարանի որոշումներ են ստացել։ Ովքեր են գրել այդ զեկուցագրերը։ Ընտրատեղամասերում գրանցվել են նաև բախումներ, Մասիսի Ազատաշեն գյուղում ընտրատեղամասի մոտակայքում կրակոցներ են հնչել, Վերելք և Բարգավաճ Հայաստան կուսակցությունների ներկայացուցիչների միջև վիճաբանություն է սկսվել, որը վերաճել է ծեծ կրտուքի։ Վերելքի ներկայացուցիչը պնդում է, որ ընտրախախտումների վերաբերյալ պարզաբանումներ էր փորձում ստանալ։ Ընտրատեղամասի հանձնաժողովի նախագահն էլ վստահեցնում է, որ ծեծ կրտուքը հրարել են Վերելքի ներկայացուցիչները։ Մարդկանց երկու հոգով, ոնց որ 30 հոգու ուզենան ծեցեն, կամխապեն, հրելով, բանանելով, ոչ հանին դուսը։ Մի ընտրատեղամասում էլ Նիկոլ Փաշինյանի աջակիցները հարձակվել են Հայաստան դաշինքի վստահված անձի վրա։ Երիտասարդ աղջիկը վնասվածքներ ունի։ Բազմաթիվ ահազանգեր են ստացվել, որ քաղաքացիներին կամ չեն տրամադրել առանձին ընդդիմադիր ուժերի քվեաթերթիկները, կամ էլ դրանց վրա նշումներ եւ բծեր են եղել։ Գրանցվել են երկրորդ անգամ քվեարկելու, մահացած մարդու փոխարեն քվեարկելու տասնյակ դեպքեր։ Նանե Մանուկյան, ժամը լրատվական։